հանուն հոր Եվորդու և Սուրբ Հոգու ամեն։ Սիրելիներ, մի քանի օրից արդեն բուն բարեկենդանն է, սկսում է մեծ պահքի շրջանը։ Գիտեք, երեք եկեղեցին տոնում էր Ղևոնդյանց, հա, տոնը, վաղը Վարդանանց տոննա լինելու։ Եվ հետաքրքիր է, որ այս երկու մեծ տոներից հետո հաջորդում է միանգամից այս մեծ պահքի օրերը։ Ու Վարդանանց պատմությունը բոլորիս շատ հայտնի, քաջատեղյակ ենք, բայց ցավալի է, որ նոր այսօր մարդիկ կան, դեռ շոշափում են, ասում են, Վարդանը ուրացավ, էս արեց, այն արեց, իբր դավաճան է, սա վասակին սարքում են հերոս, Վարդանին չգիտեմ դավաճան և այլն, բայց պատմությունը խեղաթուրելով չի, քանի որ կա իրական պատմությունը և այդ պատմությունը եկեղեցին փոխանցել, բերել, հասցրել է մեզ և մենք գիտենք ճշմարտությունը, սիրելիներ։ Այն մարդիկ, ովքեր խոսում են այդ տեսակ, ասում են ուրացավ, բայց շարունակությունը չեն պատմում, որ այդ ուրացում էլ կա։ Մարդը հաճույքով է այդ բանը անում, հանուն դրդված ինչերից։ Մարդ էլ կա առերես, ոնց որ Վարդանը արեց, հա, որպիսի հետ դառնային, որ կարողանային այս հարցը լուծեին, բայց ինքը, Վարդան Մամիկոնյանը մեկը, իր կյանքը դրեց, գործնականում ցույց տվեց, որ ես էդի մեղքը քավում եմ, կյանքից թանկ ինչ ուներ մարդը, կյանքի տեղ էդ, ուրացման տեղ է կյանք դրեց։ Մենք ինչ գիտենք սենց բան, նայում ենք Քրիստոսի առաքյալների, չէ, կյանքն էլ, Պետրոսն էլ ինչ արեց, ուրացավ, բայց երբ որ հասկացավ սրտան զղջած, ապաշխարեց, մեղա եկավ Աստծո առաջ և դարձավ Աստծո ընտիր անոտ և կյանքի պատմության մեջ էլ նայում ենք իր կյանքը դրեց Հիսուսի համար։ Էսա գործնական, մի բանա մարդը, մենք մեղքերը չէ, որ խոստովանում ենք, ասում ենք գիտակցաբար և անգիտակցաբար, իմ կամքով և առանց իմ կամքի գործած, հա։ Մի բանա, որ մենք կամ մարդը հաճույքով է մեղ գործում, մի բանա, որ մարդը չուզենալով է այս բանը անում։ Սրանք տարբեր բաներ են, սիրելիներ։ Այո, լավ կլինի, որ մարդը ջանա մեղ չգործի, բայց Աստծո խոսքը ասում է, եթե մեկն էլ մեղ գործելու լինի, ասում է, հիշենք, հոր մոտ ունենք Հիսուս Քրիստոս բարեխոս արդարը, եթե խոստովանենք, զղջանք, ապաշխարենք, դարձի գանք, այլևս չանենք այս բանը, Աստված հավատարիմ ու արդար է, ասում է, մեր մեղքերին թողություն տալու և մեզ ամեն անիրավությունից ազատելու։ Եվ երկրորդ բանը մեր եկեղեցու կաթողիկոսներից մեկը, երբ որ խոսում էր Վարդանանց այս պատմության մասին, ասում էր, աշխարհում չլսված պատերազմ։ Գիտեք, պատերազմները ինչի համար են անում, հարստություն բերելու, հողեր գրավելու, չգիտեմ ճնշելու և այլն, բայց Վարդանանց և 1036 այս քաջերի, այս Ղևոնդյանց, այս պատերազմը, որ եղավ հայերի ու պարսիկների մեջ, սա հավատքի պատերազմ էր, աշխարհում չլսված մի պատերազմ, պատերազմը գնում հանուն հավատքի, ոչ թե տարածքը գրավելու և այլն։ Մեր աշկի առջև դրված էր մեր հավատքի հարցը, որ մենք պետք է փոխենք մեր հավատքը, բայց մարդիկ նահատակվեցին, ասում են, բա ինչ իմանանք, ինչ հաղթանակ էր, որ գնացին մեռան, հաղթանակ է նա, որ այսօր մենք ունենք, որ այսօր մենք հայերեն ենք խոսում, այսօր մենք մեր հավատը պահել ենք, այս էր հաղթանակը։ Մա իմացյալ անմահություն, մարդիկ կյանքերը դրեցին և պահեցին այս հաղթանակը և այսօր մենք փառք Աստծո չդարձանք կրակապաշտ կամ չգիտեմ ինչ, բայց թեպետ այսօր շատերը կարողաց զղտեն էլ դառնային ըտենց իրանց կաշին փրկելու համար։ Ինչևից է, սիրելիներ, մենք շատ անգամներ ենք լսել և լսում ենք, հիշենք, որ եկեղեցին այս քաջերին, այս մարդկանց սրբերի դասին է դասել և մենք չպետք է այս բանը մոռանանք, միշտ պետք է հիշենք և աղոթք անենք, որ Աստված այս Վարդանանց քաջերի համարձակությունը տա մեզ, որ մենք էլ կարողանանք, եթե այո պետք լինի, հարկ լինի, մեր կյանքը դնենք հանուն մեր հավատի, հանուն մեր Աստծո, հանուն սրբության սիրելիներ։ Այսօր ընտրել ենք մի հետաքրքիր նյութ, այսօրվա եկեղեցու նյութը պետք է կարդանք, սիրելիներ, Պողոս առաքյալի թուղթը Տիտոսին, երկրորդ գլուխ, հանուն հոր և Եվորդու և Սուրբ Հոգու ամեն։ Ողջամիտ վարդապետություն սովորեցրու,
Իս դու խոսիր այն ինչ վայել է ողջամիտ վարդապետությանը, որ տարեց մարդիկ զգաս լինեն, ծանրաբարո, խոհեմ, հավատի մեջ ողջամիտ, սիրո և համբերատար, նույնպես տարեց կանայք սրբավայել վարմունք ունենան, ոչ բանսարկու, ոչ գինեսեր, այլ բարի խրատ տվող, որպեսի երիտասարդ կանանց սովորեցնեն սիրել իրենց ամուսիններին, սիրել իրենց երեխաներին, լինել խոհեմ, մաքրաբարո, տնարար, բարեգործ, իրենց ամուսիններին հնազանդ, որպեսի Աստծո խոսքը չհայոյվի։ Նույնպես հորդորիր երիտասարդներին, որ խոհեմ լինեն, ամեն ինչում քո անձով բարի գործիր, օրինակ եղիր, վարդապետության մեջ անեղծության, լրջության և անկեղծության, ողջամիտ խոսակցության, որ պարսավանքի տեղիք չտա, որպեսի ով որ հակառակվի, ամոթով մնա ու ձեզ չարախոսելու առիթ չունենա։ Հորդորիր ծառաներին հնազանդ լինել իրենց տերերին և ամեն ինչում գոհացնել նրանց, չարարկել, չգողանալ, այլ ճշմարիտ հավատարմություն ցույց տալ, որ մեր Փրկչի Աստծո վարդապետությանն ամեն ինչում զարդարեն։ Քանզի Աստծո փրկարար շնորը բոլոր մարդկանց երևաց, մեզ խրատելով, որ անբարշտությունն ու աշխարհիկ ցանկությունները մերժելով, այս ներկա աշխարհում զգաստությամբ, արդարությամբ ու Աստված պաշտությամբ ապրենք, սպասելով այն երանելի հույսին և մեծ Աստված ու մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսի փառավոր հայտնությանը, որ իր անձը տվեց մեզ համար, որ մեզ ամեն անօրինությունից փրկի և մաքրի, դարձնելով իրեն պատվական մի ժողովուրդ բարի գործերի նախանձախնդիր։ Այս բաները խոսիր, հորդորիր և հանդիմանիր ամենայն հեղինակությամբ, չլինի թե որևէ մեկը քեզ արհամարի։ Ամեն։ Գիտեք, պահքի օրեր են մոտենում և խոսակցությունները սկսվում են։ Ես ինչով աղցանը պատրաստ եք կերեք, ես ինչ ուտելը մեղ կամ մեղ չի, մեղերը պահքի բանա թե չէ, մարդկանց մեջ պահքը հենց գալիս է, հետարքիրը, ուտելու մասին չենք խոսում ամբողջ տարին, բայց հենց գալիս է, որ պետք է ինչ-որ պահք լինի, մեկ է ուտելու թեման սկսում է ինչ-որ սենց բուռն կերպով քննարկվել, բայց մինչև այդ մարդու հեչ վեճը չէր ինչեր ուտում, բայց հենց գալիս է, որ պահք պետք է լինի, մենք ինչ-որ չգիտեմ ինչի, սենց մեր միտքը արագի մեջ կենտրոնանում է ուտել չուտելու վրա։ Պահքի մասին բազում անգամներ լսել ենք, սիրելիներ, լավ է, օգտակար է, երբ որ մենք սննդի պահք ենք պահում, օգտակար է այս ամեն ինչը, լավ է, ֆիզիկական մարմնի համար կարծես թե օգուտ է, շատ լավ է, բայց այսօրվա այս առաքյալի ուղերձով ես ուզում եմ, որ մենք ավելի կենտրոնանանք ներքին այս պահեցողության վրա, ողջամիտ վարդապետության վրա, այս պահքի օրերի մեջ ուշադրություն դարձնենք, որն է ողջամիտ վարդապետությունը, սիրելիներ, Հիսուսի բերանից դուրս եկած ամեն մի ուսուցում, առաքյալների կողմից սովորեցրած ամեն մի ուսուցում, ի վերջո ամբողջ Սուրբ գիրքը այդ ողջամիտ վարդապետությունն է։ Ինչ ասում է, երբ որ ես անեմ այդ բանը, իմ կյանքի մեջ ես ձեռք կբերեմ ողջամիտ վարդապետություն։ Հիմա ես ուզում եմ, որ այս պահքի օրերի մեջ, սիրելիներ, մենք առաքյալի խոսքերով մի քիչ շատ ուշադրություն դարձնենք ճիշտ այս բաների վրա, ինչ ասում է։ Նորից եմ ասում, ուտել չուտելը լավ է, բայց եկեք ավելի շատ մեր միտքը կենտրոնացած լինի ողջամիտ վարդապետության վրա, որ մենք այս պահքի օրերի մեջ շեշտը դնենք ճիշտ այն բաների վրա, ինչ առաքյալը ասում է։ Իսկ դու խոսիր այն, ինչ վայել է ողջամիտ վարդապետությունը, որ տարեց մարդիկ զգաս լինեն։ Առաջի ուսուցումը սկսում է տարեց մարդկանցով։ Քրիստոսի եկեղեցին շատ սքանչելի է, ունի տարբեր մարմնի անդամներ։ Քրիստոսի եկեղեցու մեջ և կան ահելներ, և կան ջահելներ, ծերեր, երիտասարդներ, մեծեր, փոքրեր, հիվանդներ, առողջներ, հարուստներ, աղքատներ, տարբեր իրավիճակի, տարբեր սոցիալական խավերի պատկանող մարդիկ։ Եվ առաքյալը հորդորում ասում է, տարեց մարդկանց հորդորիր, որ զգաստ լինեն։ Հետաքրքիրը,
Շատ հաճախ տարեց մարդկանց հետ խոսալուց, ասում է, բալես, ծերություն ես չոքելա դուրս, իմ ժամանակը անցավ, բալիկ ջան, գնա, դու ինչ գիտես արա, ես իմ կյանքը ապրեցի, ոչ, ըստ առաքյալի ես խոսքի, ասում է, տարեց մարդկանց, ասում է, թող զգաստ լինեն, ծանրաբարո, խոհեմ, հավատի մեջ ողջամիտ, սիրող և համբերատար։ Հլը նայեք ինչքան բաներ ասում, զգաստություն ինչը, զգաստությունը բանակում, երբ որ ասում են հավսար զգաստ, կեցվածքը ձիկ, այսպես կանգնում են, զգաստությունը վերաբերվում է ամբողջ կյանքի պահելաձևին, զգաստ լինեն ամեն բանի մեջ, որովհետև տարեց մարդիկ ավելի փորձառու են, քան ջահելները։ Հարցեր կա, որ մենք ջահելներով չենք հասկանում ինչը, բայց մեծ մարդիկ շատ ավելի հեռուն են նայում, կշռադատում են, կցում բռնում են, այդ իրավիճակը ուր կտանի, հա, դրա համար ասում է իրանք թող զգաստ լինեն, երբեք չասեմ, որ հա ծեր ենք, բան անցավ, իմ խելքի բանը չի, ոչ, այն թվերին, որ շատ ենք ասում, այն ժամանակները, ինչ հարց լինում էր, մի հատ գնում են տան մեծի հետ խորհրդածելու, տան մեջ մեծ կար, տան մեծի ասածը օրենք էր, ես որ փոքր էի չարություն է անում, իմ տատիկի անունը մորական կողմի մամի էր, հա, տատուս անունը, վերջը, հենց չարություն է անում, վերջի տեղը թաքնվելու, տատիի հետևն էր, մաղճակալի տակ մտնում էի, պոլի փետներ հասնում, պահարանի հետևը, որ թաքնվում է, ավելի պոչն էր հասնում, բայց տատիի հետևը, որ գնում ենք, տատին ձեռքերը սենց էր անում, ասում են, աման, երեխուն բան մի ասա, այս մամայի իսկամ, ով որ ուզում էր ծեծեր, այդ մարդու, այսպես ասած, բանը, զայրույթը մեղում էր, այսինքն ոնց որ վերջի տեղը գիտեր, որ տատիի հետևը, որ գնաս թաքնվես, մեջքի հետևետ իրա անվտանգ տեղն է, բայց ինչ որ սենց մեծություններ կային այն ժամանակ, հիմա այս բաններ ոնց որ թե մարդկանց մեջ քիչ-քիչ գնում է, ասում է թող զգաստ լինեն իրենք, ծանրաբարո լինեն, խոհեմ լինեն, այս վերջերս մի հատ տարեց մարդու տեսա, իրա շրջապատը երիտասարդ մարդիկ են, շատ է լինում, որ տեսնում ենք ջահելներ տարեց մարդկանց կողքից փախնում են, զզվում են, հոտ ագալ իրանց վրայից, տո չգիտեմ, կեղտոտ են լինում, ինչ-որ անիմաստ բարեր են ասում, անընդհատ սենց ինչ-որ կրկնվող բաներ, ջահել ներկան փախնում են, բայց հակառակներ կան, տարեց մարդիկ կան, որ շատ ջահելներ անընդհատ ուզում են այդ մարդու կողք կրնեն, որովհետև սովորելու բան ունեն, իրանց հաճելի է այդ մարդու հետ շփվելը, ինքը որպես մեծություն է նկատում այս մարդուն, այլ առաքյալը հենց այս է ասում, ասում է թող իրանք ծանրաբարո լինեն, խոհեմ լինեն, ուրեմն մի հատ տղամարդ կար, տարիքով ջահելներ հետ շփվել էր, սկսել էր այս փողոցային խոսակցությունը որդեգրել, սենց բերանը թեք, ապե, բան, սենց բաներ էր անում, կներեք, որ այդ տարիքին սազական չի, իրա տարիքին ոչ սազական հագուստ էր հագես, ըստ ջահելական կներեք պատրված ջինսերով բան, ու իբր այդ երիտասարդների հետ շփվելով ինքը ուզում է ցույց տա, որ ինքը հեղինակություն է այդ ջահելների մեջ, բայց ինքը իրա դիրքից ցածրացել էր, իջել էր, ավելի սենց մի հատ շատ գարշելի կերպարի մեջ էր հայտնվել, մեծերը պետք է միշտ մնան իրանց մեծության մեջ, իրանց հավասարակշռության մեջ, խոհեմ նշանակում է խելացի լինել, իմաստուն լինել, լուրջ լինել, չգիտեմ էլ, երբ որ տարիքոտ մարդն է լրջությունը կորցնում, մի քիչ սենց լրիվ ուրիշ տեղ է գնում, մի քանի տարի առաջ էր, գիտեք, փողոցներում շատ այս տեղեր կա, որ ակնոցներ են վաճառում, գունավոր արևային ակնոցներ էր, մի հատ տարեցկին մոտեցել է, ուրեմն ակնոց է գնում, այս վաճառողը ասում է, մորքուր ջան, սա ձեզ չի սազում էլի, ես տեսակ ինքը, ի՞նչ մորքուր, ես ջահելություն չեմ արել, տղա ջան, ես պետք է այս ակնոցները կրեմ, օհո, այսինքն այդ խեղճը իր սաղ կյանքը չի ունեցել, իմ ազատությունը վերցնում, հագնում է, սենց զարմանում ես, ասում ես, լավ, ոնց կարելի է սենց, այսինքն հլը այն երեխայական մտածողության վրա է, ծերեր կան, տարեց մարդիկ կան, հլը ուզում են ջահելությունը անեն, իրանց զգում են 18 տարեկան, մտածում են ըտենց անելով ջահել են մնում, կամ մարդիկ էլ կան, հանգարճ չասես տատի, յա տղա ջան, ես քեզ ի՞նչ տատի, բայց ի՞նչ օրիորդ ասեմ, տարիքդ 60 անց է, վատ ազգում, ասում են տատի մի ասա, յա,
Այսինքն սս մտածողությունը փոխվել է, փոխանակ ինքը ուրախ լինի, որ ինքը եկել է կյանքի մի փուլ, հասունացման մի փուլ, որ իր դիրքով, իր խոսակցությամբ, իր պահելա ձևով ինքը պետքա օրինակ լինի։ Եվ ասում է խոհեմ լինեն հավատի մեջ ողջամիտ։ Ամենակարևոր կետը հավատի մեջ ողջամիտ։ Հիմա որ վերցնենք այս բանին, տարեց մեր այստեղ նստած քույրեր եղբայրները, պետքա մեզանից լավ ավետարան իմանան։ Երկար տարվա Քրիստոսի մեջ եկած, աճած մարդիկ պետք է լավ Աստծո խոսք իմանային։ Այդ իրա կյանքի լրիվ տարիները, թե հավատով ապրել, պետքա ավելի լավ իմանային։ Բայց այսօր նայում ենք շատ հաճախ տարեց քույրեր եղբայրներ կան, մնացել են կները գաճաճ մակարդակի վրա։ Ոչ մի բան ոչ զարգացրել է իրան, ոչ սովորել է, ոչ էլ ուզում է ապրի։ Տարիներով մնացել է նույն մարդը։ Պետք չի սենց լինի։ Ասում է, որ տարեցները թող հավատի մեջ ողջամիտ, սիրող և համբերատար լինեն։ Հավատքի հարցերի մեջ կտեսնես, կգան տարեց մարդիկ են, «Վայ, բա ես ինչը սենց ասեց, այն ինչը նենց ասեց»։ Բա ուր մնաց քո հավատը, դու այդքան տարի ավետարան ես կարդում, դու չհասունացար, չիմացար, չտեսար Աստված ինչ է ասում, որն է Աստծո կամքը այդ հարցերի մեջ։ Ինչու ենք մենք սենց եկել ենք, հասել ենք վերան, ու մենք էլի մտամոլոր ենք, էլի չենք կողնորոշվում, էլի չգիտենք ինչ անենք։ Չէ՞ որ այն երիտասարդը պետք է գա քեզանից խորհուրդ հարցնի այդ հարցի մեջ։ Դու որ խառնված ես իրար, բայց այն ջահելին ի՞նչ պետք է ասես։ Դու որ չես սովորում, դու որ չես զարգանում, դու որ չես ուզում հավատի կյանքի մեջ աճես, ո՞նց պետքա քո հետևից եղողին օրինակ լինես։ Բայց առաքյալը ասում է. «Թող այս մարդիկ, տարեց մարդիկ լինեն զգաստ, ծանրաբարո, խոհեմ, հավատի մեջ ողջամիտ, սիրող և համբերող»։ Նույնպես տարեց կանանց, հիմա կանանցը ասում. «Սրբավայել վարմունք ունենան»։ Ուրեմն կոչ է անում տարեց կանանց սրբավայել վարմունք։ Տատիներ կան, երբեմն նայում ես, այդ ինչ սենց մաքրակենցաղ, մի հատ սենց վրեն կեղ չիլնի, կողքը նստում ես, մի հատ սենց կներեք, ինչ հոտ, ինչ բան, չգիտեմ սենց, ամեն անգամ իրան ձգտում է մաքուր պահի, ոչ միայն արտաքինին է վերաբերվում, այլ վերաբերվում է իրան սրտին։ Ասում է կանանք սրբավայել վարմունք ունենան, իրանց ապրելաձևը սրբի նման է։ Իրանց խոսքի մեջ, պահելաձևի մեջ, սրբության կյանքի ձգտող կանանց մասին է խոսում, սիրելիներ։ Ոչ բանսարկու լինեն, բանսարկուն գիտեք որնա, խառնակիչ, խառնակում են, այն ինչի խոսքը տանում են ընդեղ, այն ինտեղ զրպարտում են եւ այլն, սենց բաներ ասում է չլինի, թե եկեղեցու մեջ, թե եկեղեցուց դուրս, սիրելիներ։ Այս բանսարկությունը շատ վատ բան է, որ երբեմն մենք ընդնում ենք այս խոսակցությունների մեջ, և մեր տարեց քույրերը ասում են շատ անգամ, ուր են այն մարդիկ, որ չկան, ինչի չեն գալիս այդ մարդիկ եկեղեցի, ինչի չեն գալիս այդ մարդիկ աղոթքի, որովհետև մենք երրորդ մարդու մոտ դրած բամբասում ենք, խոսում ենք ուրիշ մարդու մասին, այդ մարդն էլ լսում է, նեղանում գնում է։ Հազար են ասում, ավետարան ինչ ասում, հարց ունես այդ մարդու հետ, դու գնա խոսա այդ մարդու հետ, մի ուրիշների հետ քննարկի, ավետարանի խոսքով արա, հարց ունես, առաջինը գնա իրա հետ, կընդունի, ասում է շահեցիր, չի ընդունում, մի քանի վկայով գնա։ Ինչ ասում է տիրոջ խոսքը, եթե մենք սենց շփվենք իրար հետ, հավատացեք կշահենք իրար։ Մենք պետքա մեկս մեկի հանդեպ ուշադիր լինենք, ամեն մեկս իրար վրա պետքա դողանք, ամեն մեկս պետքա ձգտենք այս սրբության կյանքը ապրենք, կարողանանք մենք ճիշտ վարմունք ունենանք, ոչ բանսարկու, ոչ գինեսեր, այլ բարի խրատ տվող։ Այսօր մի քանի օր առաջ մի տեղ էի գնացել, տեսնեմ կանայք նստած մի լավ ջիգարով խմում են, ոյ քեզ բան ասի, տղեկին տվել անցել էին, չգիտեմ այս ժամանակ ինչ ա եղել, ինչ ա ընդունված եղել, որ առաքյալը հատուկ շեշտում ա, որ գինեսեր չլինեն, չտրվեն այդ խմիչներին և այլն։ Բայց սա փաստ ա, որ առաքյալը գրել ա այդ ժամանակ, որ զգուշացնում ա կանանց, որ չլինեն գինեսել, այլ բարի խրատ տվող, որպեսի երիտասարդ կանանց սովորեցնեն սիրել իրենց ամուսիններին, սիրեն իրենց երեխաներին։ Ուրեմն տարեց կանանց կոչ է անում, որ սովորացնեն
իրենց տների մեջ, նայեք, ես ուզում եմ այս պահքի օրերի մեջ մեր միտքը, մեր կենտրոնացումը մի քիչ մեր ընտանիքների մեջ լինի։ Մենք ինչքան տեղեր ավերներ ենք արել, ինչքան մարդկանց հետ ճիշտ շփում չենք ունեցել մեր ընտանիքների մեջ։ Եկեք այս պահքի օրերի մեջ մի քիչ մեր միտքը կենտրոնացած լինի ոչ թե ուտելիքի վրա, շատ ընտանիքներում ուտել չուտելու համար է կռիվ եղել։ Ամուսինը ասում է, չէ, սենց, կինը ասում է, չէ, պահկա պարտադիր պիտի ուտես ու տվել են իրար։ Սրա փոխարեն եկեք հլը ավելի կենտրոնանանք այն հարցի վրա, որ Աստված ինչ է ասում ինձ։ Ես զգուշությամբ մի հատ վարվեմ իմ ընտանիքի մեջ, փորձեմ ճիշտ ձևով ողջամիտ վարդապետությամբ, ոնց որ առաքյալն է սովորեցնում, ու ասում է, այս տարեց կանանց նպատակը ո՞րն է ընտանիքներում, թող սովորեցնեն, ասում է, երիտասարդ կանանց սիրել իրենց ամուսիններին ու սիրել իրենց երեխաներին։ Կներեք, հիմա շատ տարեց կանայք անգամ իրենք չեն ճիշտ վարվել իրենց ամուսինների հետ, իրենք ճիշտ կյանք չեն դրսևորել, իրենք ոնց պետք է այս նոր դարձի եկած հարցերին, այսպես ասած, կամ նորաստեղծ ընտանիքներին կրթեն դաստիարակել։ Էսի մեր ազգի ամենացավոտ հարցերից է։ Այսօր նայենք մեր երկրի մեջ, քանի ընտանիքներ սենց ավերվում են իրար հետևից։ Ցավալի ասել, այսօր դպրոցներում մեր ժամանակ, որ մենք սովորում էինք, հազարից մեկ երեխան էր, որ իր ընտանիքի մեջ ծնող կամ չուներ, կամ բաժանված էին։ Բայց այսօր դասանի կեսից շատը միայնակ մամաներ երեխեքին պահում են, ամուսինները լքել գնացել են կամ հակառակը։ Նայեք ինչ կործանումը։ Ու այդ ստրեսի մեջ եղող երեխեն, որ վաղը մեծանում է մամայի ձեռքի տակ, կամ մեծանում է միայն հոր ձեռքի տակ առանց մայրական քնքշանք տեսնելու կամ չգիտեմ ինչ, ու այդ մարդու մեջ այդ բացը մնալով, այդ հետքը մնալով, ինքն էլ այդ ձևի կամ ընտանիքը կազմում, սկսում է իր հերթին ավերել, որովհետև ինքը տեսել է ծնողը ոնց է վարվել, նույն ճամփեն ինքն է բռնում շատ հաճախ։ Սա ցավալի է, սիրելիներ։ Ու ցավալին գիտեք, որն ասեմ ձեզ, որ այսօր աշխարհի մասշտաբով վիճակագրությունը, այո, ցույց է տալիս, որ ավելի շատ բաժանումները քրիստոնյա զույգերի մեջ է լինում։ Էսի ցավալի բան է, որ մենք կորցնում ենք հայ ընտանիքի, հայ քրիստոնյա ընտանիքի կերպարը։ Բայց որպեսի չկորցնենք, մենք պետք է ինչ անենք։ Ամուր բռնենք այս ողջամիտ վարդապետությունը։ Քրիստոսի տված ուսուցումը հենց սրանով է զորությունը, որ պահում է իմ ընտանիքը, որ ես չգիտեմ ինչ անեմ, բայց գիտեմ Տերը ինչ է ինձ խրատում, ես այդ բանը անում եմ ու շահում եմ իմ ընտանիքը։ Ինչքան է եղել նորադարձ հարսեր, գնացել են նոր օջախ, կիսուրը, չէ՞, կիսուր մայրիկը սկսել է խեղճ ջահել աղջկա դեմ աշխատել, դիտավորյալ բաներ անել, կռվասներ փեսայի հետ, չէ՞, ու սենց ավերներ են անում։ Չեն մտածում, այ մարդ, ջահել աղջիկա եկել, հլը երեխուս նման, ասեմ, բալիկ ջան, ամանի տեղը ստեղ է, բաժակի տեղը ստեղ է, ինչը չես կարում կանենք, արի իրար հետ անենք, փշի-փշի անելով, հա այն մեր մամայի ասած, տատի ասած, փշի-փշի անելով այս ընտանիքները կառուցենք։ Այդ աղջիկը 20 քանի տարի, 18 տարի ուրիշ ընտանիքի մեջ է մեծացել։ Ու հանգարց մի օրում գալիս է քո ընտանիք, ոնց կարա քո ընտանիքի նիստ ու կացը մի ժամվա մեջ, մի շաբաթվա մեջ այդ աղջիկը սովորի կամ հակառակը։ Ոչ, բա չդնեմ, ես օգնեմ, բացատրեմ, այտենց ասում։ Ասում է, թող տարեց կանայք երիտասարդ կանանց սովորեցնել սիրել իրենց ամուսիններին ու երեխաներին։ Նայեք, ոնց են եղել քրիստոնյա տարեց կանայք, ինչ ձև են ապրել, ու այս սովորեցնելը մենակ խոսք չի եղել, ընտանիքների մեջ գործնական ապրել են, արել են, օգնել են իրար։ Բայց մեր մտածողությունը, հա, հարսը եկավ, հանգստանալու օրերը սկսվեց։ Մեր մեջ տարեց քույրեր կան, իրանց ընտանիքների հետ շփվում եմ ես, օրն այսօր իրանց հոգսը հերիք չի, իրանց երեխեքի թորների հոգսներ իրանց վրա վերցրած, այդ տան մեջ ապրում են, անում են, դնում են, որ իրանց երեխեքը թորները նեղություն չկրեն։ Որ այն ժամանակն է, որ իրանք պիտի ձեռքերը ծալեն, նստեն, ասեն, դե հարս ջան, արա, եկել ես, արա։ Մենք պետք է մտածենք, ոնց որ Ավետարանն ասում։ Մենք պետք է, այո, տեղեր կամ մեզ նեղության մատնենք, որ մեր դիմացինին հեշտ լինի։ Բայց դա անում ենք Հիսուսի փառքի համար, անում ենք, որ այդ կենցաղավարությունը այդ մարդը տեսնի, որ ինքն էլ իր կյանքի մեջ որդեգրի ու սկսի այդպես ապրել։
Թող սովորեցնեն իրենց ամուսիններին, սովորեցնեն սիրել իրենց երեխաներին։ Լինեն խոհեմ, մաքրաբարո, տնարար, բարեգործ իրենց ամուսիններին հնազանդ, որպեսի Աստծո խոսքը չայոյվի։ Էս էլ ասում է ջահել աղջիկներին։ Ասում է ջահելներն էլ թող էլի լինեն խոհեմ, իմաստուն, խելացի լինեն, մաքրաբարո լինեն։ Այսօր ջահելներ կան, շատ փնթի են։ Այն բանի ասած, ասում է լավ է, գոնե այս կռեմները, չգիտեմ, դուրս եկան մարդկանց դեմքի, այդ կռեմներով լղոզում են իրանց, որ իբր մաքուր Երևան, կեղտը դեմքների վրա։ Մարդիկ կան, չեն լվացում։ Ես հիշում եմ բանակում ծառայելու ժամանակ, տղաների մոտ էլ մեծամասն բանակում, ցրտից, չգիտեմ բանից չէին լվացում, այդ կեղտը մտնում էր իրանց մաշկի մեջ արդեն, օճառում էլ էին, դուրս չէին գալի, որովհետև շաբաթը մեկ էին լվացում։ Հիմա մեր տղաները, ով գնում է բանակ, ես իրանց խորհուրդ տալուց միշտ այդ եմ ասում. Տղեք ջան, չնայեք ցրտին, չնայեք սառնամանիքին, մի կտոր օճառել ճարեք, ամեն երեկո ձեր ոտքերն էլ, ձեռքերն էլ լվացեք, նոր գնացեք, պարկեք անկողին։ Գիտեք, քանի հոգի բանակից գալիս է ոտքերը վերքոտ, որովհետև իրանք ցրտից, չգիտեմ, ալարկոտությունից մնում են ամեն օրյա կեղտի մեջ։ Քաղաքում էլ գիտեք, առավել ևս, մի օր մարդը չի լողանում, ինչոտ ասես վրից գալիս է։ Չգիտեմ, ես մեր կերած սնունդից էլ քիմիական ենք ուտում այդքան, դրա համար տենց է մեր մարմինը դառնում, ամեն ինչներ կապ ունի, բայց մարդը պետքա ձգտի իրան մաքրաբարո պահի։ Ուրեմն տնարար լինի, տնարար։ Այսօր մարդ կա, կին կա, իր տունը քանդում ա, ոնց որ տիրոջ խոսնա ասում, տունը շինող է կինն ա, տունը քանդողն էլ ա կինը։ Տնարարությունը ինչ է, որ հոգ տանի, մի բանը ուշադիր լինի, դրանից 10 հատ ունեմ, քծում, ջարդում, այտենց լինի, ոչ մի բանն էլ չի ավելանը։ Տունը ինչ մտնի, այն կողմից դուրս ա գալու։ Քո ամուսնու տանջանքի վրա մի քիչ խղճով մոտեցի, ամեն ինչ եթե կարելի է ճիշտ օգտագործել, երկար օգտագործել, ինչի չանենք։ Սրանք կենցաղային մարունքներ են, սիրելիներ, բայց հենց այս կենցաղային մարունքներից է տանմեջ կռիվներ, վեճեր, թշնամություններ ու բաժանումներ։ Ու ես ուզում եմ, որ մենք կարողանանք այս պահքի օրերի մեջ մի քիչ ավելի մեր ընտանիքների մեջ, մեր շրջապատի մեջ, մեր միտքը կենտրոնանա պահքի այս ուղղության վրա, պահքին նայենք այս տեսանկյունից, հերիք ա սնունդի տեսանկյունից նայենք ու խոսանք, մի քիչ նայենք ավետարանի տեսանկյունից, որ ասում ա ճիշտ մտածողություն, ճիշտ վարդապետություն ունեցեք և մանավանդ այս կենցաղային հարցերի մեջ, շատ կարևոր է, որովհետև քրիստոնեությունը սկսում ա մեր սրտից, հետո մեր ընտանիքներից, կյանքը պտի երևա մեր ընտանիքների մեջ, հետո դրանից դուրս, ոչ թե ընտանիքներում քաոս, ավերակ, դրսում ցույց տանք ամեն ինչ լավը, ոնց կարա սենց լինի։ Իրենց ամուսիններին հնազանդ լինեն, ինչքան կանայական կապրիզներով իրանց ամուսինների հանդեպ ինչ ասես անում են, և հակառակը, և ասում է, այտենց ապրեմ, որպեսի Աստծո խոսքը չայոյվի։ Սա քրիստոնյա կանանց մասին է ասում, ոչ թե անհավատների։ Ասում է, դուք այտենց ճիշտ ապրեք, այդ կենցաղավարությամբ ապրեք, որ Աստծո խոսքը չայոյվի։ Ամուսինը գիտի կինը քրիստոնյա, ինչ ասես անում, ասում է, չի հավատացյալը, ինչ ասես ասում են մարդիկ, և հակառակը։ Դրա համար մենք տան մեջ սկսած պետք է մեզ հավասարակշիռ պահելուց մեր վրա աշխատենք, զարգացնենք, ոնց որ տիրոջ խոսն ասում։ Նույնպես հորդորիր երիտասարդներին, որ խոհեմ լինեն, ամեն ինչում քո անձը բարի գործերի օրինակ եղիր։ երիտասարդների մեջ էլ թերությունը ինչնա, որ շատ անգամ այս բարեգործության մեջ չեն ուզում բան անեն, քայլ անեն, բայց առաքյալը հակառակն է ասում, ամեն ինչում քո անձը բարի գործերի օրինակ եղիր։ Ասում է, դու արա առաջինը, մի բան տեսար, դու ձգտի անես առաջինը, դու փորձի բարի օրինակ լինես։ Այսօր հասարակ կենցաղավարական հարցերի մեջ մարդիկ ուշադիր չեն իրանց հետևից, երիտասարդաց հավաքներ ա լինում, ինչ-որ միջավայր ա լինում, ամեն մարդ երբեմն տեսնում ես, ասենք, մտնում են մարդիկ կոկիկ սենյակներ, դուրս են գալի, մեկը չի շրջվի, իր հետևից ենթադրենք իր աթոռը ուղի, կամ մի բանը շարժել է, դա նորից այդպես դնի։ Ես անկեղծ եմ ասում, ես եղբարակցության մեջ սովորեցի այդ գործը ոնց պետք է անել։
առաջ որ տանը մի գործ է անում, մի բան կսարքեի, կթափեի, տենց, հետո մտածում է, դե մաման պտի գա հավաքի։ Ոչ, հետո ստեղ հասկացա, որ ես եմ այդ գործարը, ես մինչև վերջ մաքրեմ, սիրուն, բանանեմ, ասեմ, ահա, գործը վերջացավ։ Ուրիշ բան, որ մաման ասի, հերիքա, դու հլ ենկոմ անցի, ես կանեմ, սա ուրիշ բանը, բայց ուրիշ բանը դու հատուկ կեղտոտում ես, ասում ես թողեն էլ անում, հետևիցս մաքրողները գան։ Մտածողության հարցը, նայեք, ճիշտ ձևի պետք է մենք սովորենք մտածել։ Անձ բարի օրինակ եղիր վարդապետության մեջ անեղծության, լրջության եւ անկեղծության, ողջամիտ խոսակցության, որ պարսավանքի տեղիք չտա, որպեսի ով որ հակառակվի, ամոթով մնա ու ձեզ չարախոսելու առիթ չունենա։ Կյանքում մարդիկ են լինելու ձեր համար, բոլորիս համար չարախոսելու են, ասելու են, «Այսինչը սենց է, սենց անում, նենց անում»։ Բայց առաքյալ ասում է, որ դու ճիշտ ապրես, ոչ թե խոսաս, ապրես, մակրակենցաղ կյանք ունենաս, այդ ով որ քեզնից գնա վատ բաներ պատմի զրպարտի, քո կյանքը արդեն խոսում է։ Այդ ով էլ նայի ասի, այ մարդ, այս մարդու ասածը չի համապատասխանում աշկից տեսածին։ Այս մարդը լրիվ ուրիշ ձև է ապրում, բայց այս ինչ են եկի ասում, այս մարդը սենց է, նենց է։ Ուրեմն, երբ որ մենք ճիշտ ենք ապրում, վաղը որ զրպարտեն էլ, այդ մարդը տեղ չի ունենալու խոսա, երբ որ տեսնի իրոք քո կյանքը, այն չի, ինչ որ գնացե ասում են։ Մեկ այլ տեղ էլ Հիսուսը ասում է, «Երանի ձեզ, երբ որ իմ անվան համար կհալածվեք»։ Մյուսն էլ սա է, որ ես ճիշտ կապրեմ ու իրոք հավատի համար կհալացվեմ, դրա համար էլ ասում է, «Ուրախացեք, ցնծացեք, հեչ էլ վատ մի զգացեք»։ Այո, է Հիսուսին արին, մեզ էլ կանեն, եթե մենք Հիսուսի բռնած ճամփի վրա ենք կանգնում։ Եվ վերջի կետը, «Հորդորիր ծառաներին, հնազանդ լինեն իրենց տերերին և ամեն ինչում գոհացնել նրանց, չարարգել, չգողանալ, այլ ճշմարիտ հավատարմություն ցույց տալ, որ մեր փրկիչ Աստծո վարդապետությունն ամեն ինչում զարդարեն»։ Այսօր մեր կյանքի մեջ մենք էլ որպես քրիստոնյաներ ամեն մեկս տարբեր հիմնարկներում աշխատում ենք։ Քրիստոնյա աշխատող այդ հիմնարկի մեջ, այդ աշխատանքի վայրում, և ոչ քրիստոնյա աշխատողը պետքա տարբերվեն իրարից։ Տարբերվեն ոչ միայն արտաքինով, սրա մասին չի խոսքը, պետքա մենք տարբերվենք մեր ապրելակերպով։ ասում է թող հնազանդ լինեն, տնորենը ով է, գործիդ մեջ մի թերացի, հնազանդ եղի, ասել է այս ինչ ժամին, այդ ինչ ժամին արա, ասել է այս գործը քեզ եմ վստահել, ամեն ժամ գործադրի, որ ինչքան կարա սենց մաքսիմալ լավագույն ձևով այդ աշխատանքը տանես, նվիրված, ու դու դա արա Հիսուսի համար, դու արա Հիսուսի համար, իր խոսքի համաձայն։ Բայց երբ որ դու քայլ ես անում, աշխատում ես, սովորում ես, ուսանող ես, չէ՞, ուսանողները ինչ պետք է անեն, դասախոսների առաջ պետք է ճիշտ ուսանողի նման ապրեն, ու քրիստոնյա ուսանողը պետք է տարբերի ոչ քրիստոնյայից, որտեղ են ոչ քրիստոնյան կարող աշխ փագի, ասի, «Այ չեմ սովորի, փողը կտամ, կստանամ, ես կանեմ»։ Բայց քրիստոնյան ասես չպիտի մտածի, ինքը պետք է մտածի, ինչի՞ եմ ես ընդունվել, որ պետք է այդ նենք ճամփեքը դիմեմ։ Ուրեմն դուրս գա մտեղից, անիմաս ասում է, «Ժամանակը ծախուար, ես գնացել եմ 4 տարի, ժամանակս վատնեմ որինչ»։ Ուրեմն, եթե ուսանող եմ, ես լինեմ կարգապահ, լավ սովորող, ճշտին ձգտող ուսանող, հասկանամ, որ սա իմ պարտականությունն է, աշխատող եմ տնորենիս առաջ, լինեմ օրինակելի աշխատող, իմ վարքով, իմ խոսքով, իմ որպես մասնագետ լինելով։ Ուրիշ հարցաեֆոր տեսնում ենք, տնորենը ուրիշ բաներ կասի, ավետարանի խոսքին հակառակ բաներ կասի, այստեղ արդեն իմ ու ձեր դերը պետքա լինի կանգնել, ասել, «Կներեք, հարգելի տնորեն, տիկին էսինչ, հարգելի դասախոս եւ այլն եւ այլն, ես ես քայլը չեմ անում, որովհետեւ իմ Աստծո օրենքին դեմը»։ Շուտով ընտրություններ ա մոտենում, մարդիկ խոսում են տարբեր տեսակի ինտրակաշառքների մասին։ Ես ասում եմ, «Ախպեր ջան, գնում ես ընտրես, գնա ընտրի, փող ես վերցնում, լավություն ես չէ ուզում անես, ինչ ես փողը վերցնում նոր անում, գնա ձրի այդ քո ընկերոջդ, ախպերոջդ, լավություն արա»։ Շատ վատ բան է, որ մենք գումար ենք վերցնում ինչ-որ բանի համար, որ գնանք անենք։
եւ պետական օրենքով չի կարելի։ Դու որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի թույլ չի տալի, որ քո ազատ ձայնը դու ո՞նց ես վաճառում։ Եվ բարոյապես էլ իրավունք չունենք։ Եթե այդ մարդը քեզ գումար է տալի, ուրեմն պետք է գնաս, դա անես։ Ուր ես դու քեզ էլ խաբում այդ մարդուն էլ։ Ասում ես գումարը կվերցնեմ, կեթամ իմ ուզածին կընտրեմ։ Ու տենց էլ եղավ, հա, այդ գումարը ողը խելք չունի, գումարը քեզ տալիս է, քո անունը գրանցում է, դու էլ մտածում ես շուստրի հայ ես։ Եվ վերջինը, ամենակարևորը ես կասեի, բա Աստծո առաջ անցած քարոզին լսինք, չէ՞, որ հերը գնում է գողության, թե ինչ, նայմ աջ ձախը, մարդ չկա, ասում է պապա, բա վերևից Աստված է նայ։ Բալավ Աստված ուր մնաց ձեր խղճի մեջ, ձեր կյանքի մեջ, երբ որ դուք պետք է գնաք էլի այդ քայլին։ Անցած անգամ ով էր այն քույրիկը, չէ՞, մեկը եկել էր, ստեղ նստեց, լացեց, ողբաց, չգիտեմ, լաց ու կոծ արեց, փող են վերցրել աման, չգիտեմ ինչ, թող Աստված ինձ ների, թող Աստված ների, բայց գնաց նորից նույն բանը արեց, է ինչը՞ տա Աստված ներում։ Եվ մեր մտածողությունը դուք նայեք, ընտանիքում այսքան հոգի եմ, այսքան գումարը որտան, ըհը ինչ լավ է, այս հարցս լուծվեց։ Այ բայց այդ հարցը լուծվեց, դրանից հետո քթիցը տա գալու, հա, այդ մի օրը ապրար, լավ չի թասիբով ապրելը, քան թե այդ մի օրը արքայավայել, չակերտավոր արքայավայել պետք է ապրես, բայց հետո անեցք այնքան ա գալու վրա այդ, որ դրա 10-ը պատիկն էլ հիվանդանոցներում ու չգիտեմ որտ է ծախսելու։ Ու ամենակարևորը, դու քո խղճի առաջ ես տեսնելու, որ դու ծախված մեկն ես։ Հուդայից ինչով ենք մենք տարբերվում։ Էնի փողը վերցրեց այն բանի համար, ես էլ փողը վերցնում, սուտ վկայություն եմ տալիս։ Ինչով ենք տարբերվում։ Ուրեմն մենք պետքա շատ զգուշ լինենք։ Շատ զգուշ լինենք։ Մենք պետքա կարողանանք սիրելիներ, չասենք, «Էս ինչը նենց արեց, այն ինչը նենց արեց» եւ այլն։ Ավետարանը ինձ ինչ է ասում։ Ավետարանը ասում է հնազան դեղի։ Բայց երբ որ գալիս է հնազանդություն ուրիշ մի բանի, ես պիտի կանգնեմ, ասեմ, ավելի ես տիրոջս պիտի հնազանդ լինեմ։ Աստծո պատվիրանը, օրենքը ամեն բանից վեր պետքա դասեմ, սիրելիներ։ Ուրեմն Տերը թող օրհնի մեզ, որ մենք կարողանանք սիրելիներ, իրոք մեր կյանքի մեջ կարողանանք այս կենցաղավարությունը քրիստոնեական պահենք։ Թե չէ այս լղոզվածությունը, թե չէ այս անսկզբունքային լինելը, այս արժե համակարգ չունենալը, այս սխալ կեղծ վկայություններով ապրելը, սա չարիք է, որ մենք մտնում ենք փոսի մեջ, հողնել մեր ձեռով լցնում ենք մեր գլխին։ Քրիստոնյաները պետք է կարողանան իրենց կենցաղի մեջ ճիշտ ապրել։ Կենցաղավարությունը, ոնց որ Տերն է ասում, ձգտենք մենք ողջամիտ վարդապետության հետևինենք։ Եվ իմ խնդրանքն ու խոսքը սա է, սիրելիներ, որ մենք այս պահքի օրերի մեջ ավելի շատ ուշադրություն դարձնենք մեր աղոթքին, մեր Սուրբ գրքի կարդալու, ճանաչելու Աստծուն, ավելի մտերիկ փոխհարաբերություն ունենալու և մեր ընտանիքների մեջ ըստ Տիրոջ խոսքի ասածով ամեն մեկս ինչ տարիքի մեջ ենք, այդ ձևով կարողանանք մեր կյանքերը բարեփոխել Տիրոջ շնորհով, որ կարողանանք օրհնությունը ժառանգել։ Գոնե Աստված տեսնի, որ մարդիկ կան ձգտում են սրբության կյանքի, մարդիկ կան իրանք ուզում են ճիշտը պահեն, ճիշտը ապրեն, Աստված էլ տեսնի, երկնքից ողորմություն անի մեզ։ Իսկ եթե մենք էլ լղոզվենք, մարդկանց առաջ խապկանք լինենք եւ այլն, այս Աստծո առաջ ո՞ ամեն բան պարզ ու հայտնի է։ Մենք չգնանք այս բաներին, սիրելիներ։ Ուրեմն Տերը թող օրհնի, զորացնի իր անվան ու փառքի համար։ Ամեն։